Վանաձորում սպասվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում հանրապետական կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը թիմակիցների հետ հանդիպումներ ունեցավ նաև Մխիթար Գոշ համալսարանում, Խաչվող Ուղիներ հասարակական կազմակերպությունում, Վանմեծ ստոմատոլոգիական կլինիկայում, Տավրոս թաղամասի Պուրակում։ Բոլոր հանդիպումների ընթացքում Մամիկոն Ասլանյանը ներկայացրեց նախընտրական ծրագրերն ու հետաքրքրվեց բնակիչների խնդիրներով։ Մենք պիտի կարողանանք Վանաձոր քաղաքում ապահովել այնպիսի հարմարավետություն, արտաքին գրավչություն ու ներդնողի հյուրի համար այնպիսի ապահովվածություն ու պաշտպանվածություն, որ մարդիկ ցանկություն հայտնեն կամ Վանաձոր քաղաքում հիմնելու որևէ արտադրություն կամ ինչ-որ բիզնես հիմնելու և նաև դրանով իսկ Վանաձորություն ներգրավելու այդ աշխատանքների մեջ։ Մեր հիմնական խնդիրը տնտեսական ուղղվածության դրանում է կայանում։ Մենք այսօր նաև Վանաձոր քաղաքում խնդիր ունենք մթնոլորտի փոփոխության, հոգեբանության փոփոխության, որովհետև մենք այսօր բաժանված ենք ինչ-որ խմբերի, ազգությունների, թաղամասերի, որը երբեք չի խոսում քաղաքային մշակույթի մասին, այսօր Վանաձորություն առավել քան երբևէ պակասում է քաղաքային մտածելակերպի մշակույթ։ Վանաձորը այսօր չունի այցեքարտ, իսկ վանաձորյան այցեքարտը պիտի տա Վանաձորի նոր թիմը, վանաձորցին, որը որ պիտի կարողանա իր գործողություններով, հստակ ծրագրավորված քայլերով նախանշի քաղաքի զարգացման առաջնահերթությունները, ըստ որոնց է քաղաքը ձեր կմբերի այդ ինքնագիրն ու այցեքարտը։ Մեր քաղաքը կվերածնվի, կդառնա ավելի շենք, բոլորը կունենան իրենց աշխատատեղերը և մարդիկ չեն մեկնի արդ երկիր։ Ուրախ ենք, որ նոր էջ պիտի բացվի։ Ես հակված եմ ազգակենտրոն, հայաստանակենտրոն ընդհանրապես քաղաքացիական հասարակություն ունենալուն, իսկ քաղաքացիական հասարակության դերը նաև մեր ծրագրերում կա հանրային կառավարման և հանրությանը կառավարմանը մասնակից դարձնելու միջոցով, մասնակցային կառավարման ձևով։ Ես ինքս հակված եմ, որ հանրության լայն զանգվածների, այդ թվում հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների, քաղաքի տարեցների, մտավորականության և այլ շերտերից մարդկանց միշտ ընդգրկենք որպես հանրային խորհուրդ, որ քաղաքի համար կարևորագույն խնդիրների համար իհարկե ավականու որոշումներն են պետք, բայց հանրային քննարկումներ ուզում են, որ անցնեն նաև հանրային խորհուրդների միջոցով, որովհետև վաղը դժվար պատասխանատվություն է ենք մենք, եթե քաղաքում ունենանք աշխատատեղերի բանկ, այսինքն մենք կարողանանք ներդրումներ ապահովել քաղաքում ինչ-որ աշխատատեղեր ստեղծելու և քաղաքապետարանի ու համայնքային ենթակայության հիմնարկներում աշխատատեղեր ազատվելու դեպքում ես ինքս պարտավորություն եմ վերցրել, որ ամեն տարի երիտասարդությունից նախ ներգրավեմ այդ աշխատանքների մեջ, որովհետև երիտասարդությունը միշտ ուժ է, երիտասարդությունը միշտ ավելի սուր է, միշտ ավելի կրեատիվ։ Հարցերի լուծումը ինձ թվում է կկատարի, որովհետև ինքը ոչ միայն խոսում, այլ նաև կատարում է։ Շատ հիանալի անձնավորություն, պատրաստ ամեն ինչի ժողովրդի համար, միշտ պատրաստ աշխատել է և բոլորին գո հրացել է։ Մենք ծանրութ հետև անելով և երկրի վիճակը և քաղաքում ստեղծված իրավիճակը համարձակություն ենք ունեցել նաև վերցնելու այդ պատասխանատվությունը մեզ վրա, որովհետև մենք մեզ շրջապատել ենք այնպիսի մարդկանցով, ովքեր իզորու են այսօր լուծել Վանաձոր քաղաքի խնդիրները մասամբ կամ գլոբալ առումով, իսկ մենք քաղաքական նաև դաշտ ենք գալիս ոչ ձեռնունայն, ուրեմն Վանաձոր քաղաքում վերջին 15-20 տարիներին որևէ լուրջ ծրագրային ներդրումներ չեն կատարվել, ինտեգրացիոն ներհայաստանյան պրոցեսներից նույնիսկ Վանաձոր քաղաքը որոշակիորեն դուրս է մնացել և այսօր մեզ համար բացառիկ հնարավորություն է ստեղծվել նախնական մոտ $20 միլիոն ներդրումների չափով մուտքորձել Վանաձորյան տնտեսություն և կարողանալ զարգացնել քաղաքի մի շարք ոլորտներ, բնակավարներ ու ճյուղեր։ Ուշիմ լինի կնտրի Մամիկոն Ասլանյանը, նենց որ ես 10 ձեռով կողմ եմ իրան։